Վաղը Զելենսկին ավելի լրացակումած երևույթներ է ունենալու, երևի թե արդեն Ուկրաինայից դուրս զավթեցին իշխանությունները եւ միջի հիմա պահում են այդ իշխանությունը։ Դա հակահայկական իշխանություն է։ Հայաստանը ի՞նչ ակնարկվեց։ Շիրմայի այդ հետևում, հա, այդ պլակատը բռնել են, այդ հետևում նրանք բարձրաբար բռնաբարում են մեր երկիրը եւ մեր ժողովուրդը։ Ազգով հայտնենք մեր դիրքորոշում։ Ինչ ենք մենք ուզում։ Բարև ձեզ, Կրկին ու Փատիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետանոր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ համանդրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շաբաթը բավական թեժ է աշխարհակահաղական առումով։ Այս պահին նույնիսկ պատերազմական գործողություններն ընթանում են րոպե առ րոպե, իրավիճակը սրվում է ռուս-ուկրաինական։ Ինչ կասեք այս մասին, հենց այս պահերին նույնիսկ կան տեղեկություններ, որ արդեն կրակոցներ են Կիևում։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, դուք տեսնում եք, որ շաբաթը անցավ, մենք հանդիպել ենք նախորդ ուրբաթորը եւ այս մի շաբաթվա մեջ աշխարհը կարելի ասել փոխվեց։ Փոխվեց ամբողջությամբ եւ Ռուսաստանը շատ բարձր ցույց տվեց, որ այն արևմտյան, ամերիկյան, թուրքական, Մեծ Բրիտանիայի այն ուժերը, ովքեր հույս ունեին, որ կարող են Ռուսաստանի հանդեպ իրականացնել անակոնդա կոչվող ծրագիրը, այսինքն Ռուսաստանը շրջապատել իր համար թշնամական ռեժիմներով եւ այդ հանդերձ ուրեմն փլուզել Ռուսաստանը որպես երկիր, խեղդել տարբեր ուրեմն կոնֆլիկտներով եւ այլ, Ռուսաստանը թույլ չի տալու, որպեսզի ամերիկյան այդ ծրագիր իրականացվի եւ Ռուսաստանը այդ հարցում ունի շատ հզոր ուրեմն դաշնակիցներ կամ համախոհներ, իդեմս Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, հա, եւ այլ Լատինական Ամերիկայի մի շարք պետությունների եւ այսինքն աշխարհը այսօր կարելի ասել բաժանվել է երկու մասի։ Դա Ամերիկա, Անգլիա, Թուրքիա եւ նրանց սպասավոր եվրոպական մի շարք ուրեմն մանրամուններ կամ միջինչափի երկրներ եւ ուրեմն աշխարհի մյուս մասը, որտեղ շատ ավելի շատ եւ բնակչություն է ապրում եւ շատ ավելի շատ պետություններ կան եւ շատ ավելի շատ տարածք է գրավում, դա Ռուսաստան, Չինաստան, Իրան, Լատինական Ամերիկայի մի շարք երկրներ, արաբական մի շարք երկրներ եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ բազմաբևեռ աշխարհը վերականգնվեց եւ այսուհետ այլևս այն վիճակը, երբ որ արևմուտքը փորձում է Ռուսաստանին, այսինքն թելադրել, հա, ռեժիմներ փոխել այս կամ այն երկրում, որոնք անմիջապես կապ ունեն Ռուսաստանի հետ, կապ ունեն այն առումով, որ սահմանակից են եւ կամ դա ըստ էության նույն էթնոսն է եւ այլը, ռեժիմներ փոխել, կատարել նարնջագույն հեղաշրջումներ, ոնց որ ասենք Ուկրաինայում, Հայաստանում, փորձեցին Բելարուսում, փորձեցին Ղազախստանում, հա, անընդհատ մտնել, խառնվել, անընդհատ փորձել ուրեմն բզբզել, անընդհատ փորձել խեղդել, Ռուսաստան այլևս դա թույլ չի տալու եւ ղազախական դեպքերը դա ցույց տվեցին եւ այսօր ցույց են տալիս ուկրաինական դեպքերը, որ անգլո-ամերիկյան եւ թուրքական ուրեմն այդ տանդեմը այլևս ուրեմն չի խառնվելու այն ուրեմն պետությունների ներքին գործերի մեջ, որոնք երկխորհրդային տարածքում են առնվազն, ուրեմն այդ կարմիր գիծը գծված է։ Իդեպ այսօր Զելինսկին, եթե մեկ օր առաջ հայտարարում է, թե եկեք Հակապուտինյան ալյանս ստեղծենք, հա, արևմտյան երկրների ներկոչողում, այսօր արդեն բոլորովին այլ հռետորաբանությամբ է նահանդես գալիս, ու իսկ մեղադրանքները հնչեցնում, թե ինչի մեզ մենակ թողեցիք։ Ուր էր Միացյալ Նահանգները, Եվրոպան, ովքեր հենց Ուկրաինային ասում էին, որ կողքիդ կանգնած ենք, մեջքիդ կանգնած ենք, իսկ հիմա միայն ասում են, աղոթում ենք, մտահոգություն ենք հայտնում եւ վերջ, Ուկրաինան փաստացի մնաց մենակ։ Վաղը Զելենսկին ավելի լրացակումած երևույթներ ունենալու, երևի թե
արդեն Ուկրաինայից դուրս։ Գիտեք ինչ, այդպիսի ծաղրացուներ, երբ որ բերում են իշխանության, դա ծաղրացու էր, չէ՞, Զելենսկին, չգիտեմ, մեր մոտ էլ իշխանությանում են բերել։ Նախքին ծաղրացուներ, էժանագին դերասանիկներ, անհաջողակ լրագրողիկներ, գավառական, անհաջողակ, ուրեմն, սորոսական ինչ-որ սորոսիկներ, հա՞։ Երբ որ Զելենսկուն բերում են իշխանության, խոմ չեն բերում նրա համար, որ նա դարձնի Ուկրաինան ուժեղ պետություն, հա, կամ երբ որ հեղաշրջում էին անում 14 թվականին, դրա համար չէին անում, չէ՞, որ Ուկրաինան, ասենք, հզորացնի իր տնտեսական պոտենցիալը, որ Ուկրաինայում ստեղծվեն լավ զարգացվող տնտեսական ձեռնարկություններ, գյուղատնտեսությունը, աճի մշակույթը, քաղաքաշինությունը, չգիտեմ, կրթության ասպարեզում, Ուկրաինան դառնա շատ ավելի առաջադեմ պետություն, ոչ, Ուկրաինային սարքել էին մատաղացու Ուկրաինային եւ ուկրաինական ժողովրդին, ու եթե այդպես ասենք, հա, որտեղ ես համարում եմ ուկրաինական ժողովուրդը ռուսական ժողովուրդը, դա նույն դա առանձին ժողովուրդներ, իրանցից սարքում են առանձին ժողովուրդներ, բայց իրականում դա նույն ժողովրդի ուղղակի տարբեր թևերն են, որոնցից փորձում են սարքել մի ժողովուրդ, որը հակա ինքը իրեն հակապատկեր է, ոնց որ հայերին կիսես մի մասին սարքես հակահայկական պատկեր, էլ այս մոտավորապես այսպեսի խնդիր է։ Ուկրաինային սարքեցին, Ուկրաինային վերացվեցին այդ զոհի, որը դրված է ամերիկյան ու թուրքական նպատակների զոհասեղանին, որով պետք է ուրեմն փորձեին ջարդել Ռուսաստանի մեջքը։ Հա, հիմա այդ Զելենսկին սկսենք նրանից, որ նույնիսկ ուկրաինացի էլ ազգությամբ, էթնիկ առումովսկի ուկրաինացի էլ չի, հա, հիմա իրանք բերեցին ինչ-որ մարդու, որը որ ոչ քաղաքական գործիչ է, ոչ մտածում այդ երկրին, ոչ է կարող է մտածել, իր ամբողջ անցյալը ոչ մի կապ չունի երկրի քաղաքական զարգացման հետ, պետականաշինության հետ եւ այլ, բերեցին, սարքեցին ուրեմն Ուկրաինան, միջև Զելենսկուն ամբողջը հեղաշրջման նպատակը դա էր Ուկրաինան դարձնել մի ուրեմն զոհաբերվող ժողովուրդ, իսկ դա սովետական տարի վերջին տարիներին 50 միլիոնանոց երկիր էր, Եվրոպայի ամենամեծ երկրներից մեկը, եւ այդ երկիրը, այդ հզորագույն երկիրը, որտեղ սովետական միությունը այդ Ուկրաինայի սովետական սոցիալիստական հանրապետությունը դարձրել էր մի հզորագույն տնտեսությամբ, հզորագույն գյուղատնտեսությամբ, հզորագույն արդյունաբերությամբ, գիտության, կրթության, մի ուրեմն հզորագույն մի ծաղկուն երկիր։ Եկան տարիներ, որից Ուկրաինան ցույց տվեց, որ նա նախ եւ առաջ ի վիճակի չեղավ պահպանել այդ ժառանգությունը, նա փոշիացրեց դա, ի վերջո դա եկավ հասավ ուրեմն քաղաքացիական պատերազմների, եկավ հասավ նացիզմի, եկավ հասավ հակա հումանիտար, հակամարդկային գաղափարախոսությանը, հա, այդ թվում հակահայ գաղափարախոսությանը, հակա ազատական գաղափարախոսությանը, երբ որ մարդիկ ուզում են ազատություն, ժողովուրդները ուզում են ազատություն, դրանց սկսում են խեղտել, կրակել, սպանել, դա անում են թուրքերը, դա անում են ուկրաինացիները, հա, եւ անում են ոչ թե իրենց երկիրը բարելավելու, որովհետեւ դրանից Ուկրաինայի դեպքում դա քաղաքացիական պատերազմ է, թուրքերի, ադրբեջանցիների դեպքում դա պատերազմ է հայ ժողովրդի դեմ, ապա իրենք իրենց երկրում դա քաղաքացիական պատերազմ էին սարքում։ Ի դեպ, ուշագրավ այն, որ Զելենսկին սատարողներ հայտնվեցին նաև Հայաստանում, հա, մի քանի ուկրաինական դրոշներով որոշ քաղաքական գործիչներ, հա, եթե կարելի այսպես համարել։ Դա Զելենսկու սատարողներ չեն, դա ամերիկյան շնիկներ են։ Հասկանում եք, իրանք պետք է լինի Զելենսկին, իսկ Զելենսկին ինչ է։ Զելենսկին ինչ է։ Ուկրաինայի ժողովրդի իղձերի իրականացնողն է, ինչ Ուկրաինայի ժողովուրդը ուզում էր հայտնվել ցուրտ, քանդված,
երկիրը ուրեմն 10 միլիոն լքել է, 10 միլիոն։ Պատկերացնում եք դա։ Դա բնակչության 20%-ը լքել է երկիրը։ Այն էլ այտենց ես չգիտեմ, որ ասես բարդ վիճակում էր գտնվում երկիրը։ Ոչ, պարզապես այդ նացիզմը, այդ հիստերիան, զորով Ուկրաինան սարքեցին հակառուսական ինչ-որ մի հատ ուրեմն գործիք, հա՞։ Բայց մարդիկ չեն ուզում այդպիսի պետության մեջ ապրեն։ Բայց տեսեք, այդ հակառուսական հիստերիայի, այսպես ասած, ճարտարապետները ասում են, որ Ռուսաստանը հիմա կոկուպացնի Ուկրաինան, հաջորդնել բավոր մենք լինենք, հա, կամ Ուկրաինան կկորցնի իր անկախությունը, հաջորդնել մենք կլինենք։ Ուկրաինան չունի անկախություն։ Ինչպես նաև մենք չունենք անկախություն։ Մենք բոլորս, եւ Հայաստանը, եւ Ուկրաինան, մենք բռնագրավված տարածքներ ենք։ Մեզ բռնակը, մեզ իրանց բռնակը զավթեցին 14 թվականին, մեզ մոտ նույն ուժերը բռնազավթեցին իշխանությունը 18 թվականին, սրանք մարիոնետկաներ են, սրանք ամերիկյան, անգլիական և թուրքական ուժերի, քաղաքական շրջանակների մարիոնետկաներ են։ Խաղամաճիկներ, որոնց այսպես մատերի վրա խաղացնում են, օգտագործում են այս կամ այն ծրագիրը լուծելու համար։ Ուկրաինային, ասեցի, ոնց էին օգտագործում, մեզ մոտ այդ խաղամաճիկային խումբը, հա, օգտագործեցին, որպեսի Արցախը հանձնեն, որպեսի Սյունիքը վտանգեն, որպեսի մեր ճանապարհները տան թուրքերին, որպեսի հայ ժողովուրդը կիսվի եւ պարակտվի, ոնց որ Ուկրաինայում ուկրաինական ժողովուրդը կիսվեց եւ պարակտվեց եւ հակա ուրեմն դարձան մեկը մյուսին ամենամեծ ճշնամի, հա, հակադարձվեց մեկը մեկի դեմ, դուք պատկերացնում եք, այդտեղ հիմա մի մասը ասում ենք ուզում ենք Ռուսաստանի հետ, մի մասը ասում են ինչ որ ուղղակի արդեն լվացել են, ասում ենք անկախ Ուկրաինա, ի՞նչ անկախ Ուկրաինա, Ուկրաինան խաղալիք էր, Ուկրաինայի ամբողջ հարստությունը դուրս էր գնում հիմնականում ուրեմն արևմուտ, մի մասը Թուրքիա։ Ուկրաինական ժողովրդին ստրկացրել էին, զրկել էին աշխատատեղերի, զրկել էին իրենց ուրեմն բնական պաշարների տեր լինելուց, դա ստրկացված ժողովուրդ էր, հիմա գնում է ազատագրում ստրկացումից։ Ուկրաինական ժողովուրդը ընտրել էր Յանուկովիչին, եկան տարբեր արևմտյան ու թուրքական գործակալներ, այդտեղ կազմակերպեցին հեղաշրջում։ Եկան մի շարք երկրների, հիշում եք, Լեհաստան, Գերմանիա եւ ղեկավարներ ստորագրեցին, որ երաշխավորում են Յանուկովիչի իշխանության շարունակականությունը, եթե Յանուկովիչը չկիրառի ուշ իրենց կազմակերպած արևմուտքի կողմից կազմակերպած ուրեմն բանդաների հանդեպ։ Յանուկովիչը հավատաց դրան, հաջորդ օրը Յանուկովիչը ստիպած էր փախնել ուղաթիռով Ղրիմ, Ղրիմից ուղաթիռով բան ուրեմն Ռուսաստան եւ այլն։ Այսինքն բացահայտ գցեցին, էլի, հա, բացահայտ խաբեցին ու ուկրաինական ժողովրդին, որտեղ ուկրաինական ժողովուրդը ընտրություններով ընտրել էր Յանուկովիչին։ Հետո բերեցին մեկին, որը որ ոչ ուղափառ քրիստոնյա էր, ոչ էլ ուկրաինացի, հա։ Հետո բերեցին մյուսին, որը որ նույնպես։ Հետո այսինքն ղեկավարության մեջ մի պահ կար, որ ուկրաինացիները ազգային փոքրամասնություն էին։ Ուղափառ, ես կրկնեմ, ուղափառ ուկրաինացիները։ Հա։ Կանադայից մի հատ դեսանտ իջավ։ Նախկին ուրեմն բենդերական ուկրաինացիներ, որոնք արդեն վաղուց էլ ուկրաինացիներ չէին, էլ ինչ որ այդպես արմատներով գուցե ուկրաինացիներ էին։ Դրանք ուրեմն հայտնի ամերիկյան շրջանակների քաղաքական կամակատարներն էին, ագենտներ էին, ովքեր սկսեցին այդ երկիրը ոչնչացնել։ Եվ հիմա այո, գնում է ազատագրում այդ իշխանությունը այդ երկրում զավթած շպիոններից։ Տեսեք, նույնը Սիրիայում, հա, Սիրիայում թուրքերը եւ ամերիկացիները, իմ ասած, վարձացին այդ այդտեղ էլ ուրիշներին վարձեցին այդ իսլամական ծայրահեղականներին, որոնք նույնպես զավթում էին այդ երկիրը եւ ժողովրդին փաստորեն ստրկացնում էին։ Նույնը Հայաստանում,
մենք հիմա ստրկացված ժողովուրդ ենք։ Մի խումբ, մի հատ բանդա զավթեց իշխանությունը 18 թվականի ապրիլին, մայիսին, կյանքի սպառնալիքի ազդեցության տակ, թե պատգամավորների հանդեպ, թե կառավարության հանդեպ, կյանքի սպառնալիք էր, ուղիղ արտահայտված կյանքի ուղիղ սպառնալիք։ Զավթեցին իշխանությունները եւ միջև հիմա պահում են այդ իշխանությունը։ Դա հակահայկական իշխանություն է։ Հայաստանը ի՞նչ անկախ պետություն։ Հայաստանը, եթե անկախ պետություն լիներ, բայց ինչի՞ է հակահայկական ամեն ինչ անում։ Այսինքն չենք մենք ինքներս այդ դեպքում մեզ սպանում։ Մեզ հողերը բաժանում, մեր երեխեքին տանում սպանում, մեր ճանապարհները տալիս թուրքերին, ստորանում թուրքերի առաջ, բայց ինչ ենք այդպես անում։ Ինչ ենք մենք բանակը քանդել, 4 տարի ամեն օր քլունգով քանդում էին բանակը։ Ինչի՞ համար։ Այս օրերին է շարունակում։ Նույն այս օրերին է, հա։ Ինչի՞ համար։ Եթե մենք անկախ պետություն ենք, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր ժողովուրդը լավ ապրեր, ապահով ապրեր, մեր հողերը մնային, մեր երկիրը, երկրի սահմանները մնային։ Բայց ինչի՞ այդպես։ Ինչ անկախ պետություն։ Սա, գիտեք, անկախությունը տվյալ դեպքում, դա էժանագին լոզունգ է իրանց բերանի մեջ, այդ Նիկոլների, հետո որ դա դրոշ է ապրնում այնտեղ ուկրաինական բան եւ այլ, որի շղարշի տակ, որի հետեւում նրանք անում են ամենահակաանկախական գործողությունները, ամենահակահայկական գործողությունները, որի հետեւում այդ շիրմայի, այդ հետևում, հա, այդ պլակատը բռնել են, այդ հետևում նրանք պարզապես բռնաբարում են մեր երկիրը եւ մեր ժողովրդին։ Իդեպ ինչ ցույց տվեց Լուգանսկի եւ Դոնեցկի անկախության ճանաչումը, հա, ընդամենը 1 գիշերում Ռուսաստանը այս հարցը լուծեց։ Արդյոք մենք չենք կարող այս ճանապարհով գնալ, պարոն Բաբուխյան, թեկուզ պատերազմի օրերին ճանաչելով, հա, Արցախի անկախությունը, ինչը անգամ Վլադիմիր Պուտինն էր ակնարկել, որ Հայաստանը անգամ չի ճանաչի Արցախը։ Չի ակնարկել, նա ուղիղ էր ասել, նա մի քանի անգամ։ Դուք երբ եք ճանաչել։ Դուք ինքներդ երբ եք ճանաչել Արցախը։ Բայց մենք չպետք է ճանաչենք Արցախի անկախությունը, ոչ։ 89 թվականի դեկտեմբերի 1-ին եղավ Արցախի եւ Հայաստանի վերամիավորման, այսինքն Արցախի Հայաստանին վերամիավորման պատմական որոշումը։ Այդ պատմական որոշումից հետո, որի հիմքերում կանգնած է մեր կուսակցությունը, Սիմը, այդ պատմական որոշումից հետո սկսեց մի պահ ուրեմն սկսեց իրականացվել, արցախցիները ստացան հայկական անձնագրեր, Հայաստանի Հանրապետության անձնագրեր, այդտեղ շրջանառության մեջ մտավ հայկական դրամը, մի խոսքով հազարը մի հարց։ Բայց հետո սկսեց ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի շրջապատից դուրս եկավ այսպես ասած մի հատ գյուտ, որ պետք է ոչ թե միավորվի Հայաստանին Արցախը, այլ դառնա ինքնուրույն, ինքնիշխան, չգիտեմ ինչ որ ցես մի բան, անկախ պետություն, հա։ Դա ինչ էր արվում, որպեսզի տարանջատի Հայաստանից, որտեղ իրանք շատ լավ հասկան, եթե այդ ճանապարհն էր, ուրեմն պետք էր այդ անկախության մասին բանի թեմայի առաջին իսկ օրը Հայաստանը պետք է ճանաչեր Արցախը, պետք է ճանաչեր Արցախի անկախությունը։ Եթե ասում է, որ դու իմ տարածքը չես, իմ մի մարզը չես, այդ դեպքում ճանաչում գոնե քո անկախություն։ Փաստորեն ասես, ոչ անկախությունը դեմ ճանաչում, ոչ էլ դու իմ տարածքի մեջ ես։ Սա արեց Լևոն Տեր-Պետրոսյանի այդ խունտան։ Այդ էլ մի, այդ էլ ձեզ թվում է ինչ է։ Դա էլ էր դրսից ներդրված սովետական միությունը քանդելու համար ստեղծեցին Ղարաբաղ կոմիտե, հա, Ղարաբաղ կոմիտեն հենց սովետը քանդվեց, ասեց դա Արցախն է, մեզ պետք չի։ Բայց այդպես չէր, այդպես էր։ Ասում են մենք մի քանի անգամ ենք պատմական շանսը բաց թողել Արցախի խնդիրը լուծելու հետ կապված։ Ուրեմն սկզբից պետք է, ինչպես որ գնաց ճիշտ ճանապարհը կոմունիստների ժամանակ 89 թվականին, մեր կուսակցությունը Սիմը դրեց այդ հարցը, միտինգներ արեց, շրջափակեց շենքեր, ստիպեց այդ Արցախում անցկացնել Հայաստանի Գերագույն խորհրդի ընտրություններ, պարլամենտական ընտրություններ են անցկացրել Արցախում Հայաստանի։ Դա 90 թիվներ։ Հայաստանի Գերագույն խորհրդում Արցախի 6 ընտրատարածքներից, նույն ձևով ինչպես Շիրակում կամ, չգիտեմ, Լոռիում կամ որևէ այլ մարզում, այդտեղ ընտրություններ անցկացվեցին, պատգամավորներ եկան եւ դա մեր գիծն է, մեր կուսակցության գիծն է։ Եվ մենք ասում ենք Հայաստանը, այո, դա Հայաստանի մի մարզն է։ Ինչ եղավ այս պատերազմի ընթացքում։ Հայաստանը պարզապես չխառնվեց։ Այն տղաները Հայաստանից, ովքեր իներցիայով, այսպես ասած, ծառայում էին Արցախում, թողեց, որպեսզի նրանք զոհվեն, հողերը տվեց, մինչև ռուսը չեկավ, չասեց լավ։ Հայաստանը խառնվեց պատերազմին, ոչ։
Հայաստանի ղեկավարը գնաց նստեց Ստեփանակերտում, ոչ։ Նախճեվանի ֆրոնտում մի կրակոց եղավ, ոչ։ Չգիտեմ, Տաուշ բան, այս ամբողջ սահմանը, որը հայ-ադրբեջանականա, ոչ բաց է Արցախից, որևէ լուրջ բան եղավ, ոչ։ Բայց ո՞նց եղավ, այդ ի՞նչ պատերազմ է։ Որ պատեր սահմանի այսքան մասը չի կռվում, այսքան մասը կռվում է, այսքան մասը չի կռվում։ Ինչի՞, որտեղ ասացին նայ մարդ, մենք ի՞նչ գործ ունենք Արցախի հետ։ Եթե Արցախը ճանաչված լիներ Հայաստանի տարածք, այդ դեպքում աշխարհին դու ասում ես, գիտես ինչ կա։ Մենք համարում ենք դա մեր տարածքը։ Հա։ Հիմա ասում են, այ ժողովուրդ, ի՞նչ եք ուզում։ Աշխարհում ոչ մի պետություն, այդ թվում սկսած Հայաստանից, Արցախը չի ճանաչել Ադրբեջանից դուրս։ Չի ճանաչել։ Հիմա դուք ի՞նչ եք ուզում Պողոսից, Պետրոսից, Կիրակոսից։ Ի՞նչ եք ուզում։ Դուք ինքներդ կողնորոշվեք, ի՞նչ եք ուզում։ Հիմա էլ չգիտեն ինչ են ուզում Արցախի վերաբերյալ։ Գիտեք, այս հարցը։ Հենց հիմա։ Այս հարցից բոլորն են խուսափում, թե հիմա ինչպես պիտի վարվենք։ Ինչպես այն ժամանակ էին խուսափում։ Այդպես էլ այսօր, այսօր խուսափում են, այդ Նիկոլի Գիծը ակնհայտ է, չէ՞։ Մի գիծ կա, Նիկոլի Գիծը։ Հանձնել Ադրբեջանը, պարզել Ադրբեջանին, պարզել ոչ մի բան չանել, ինչքան հնարավոր հեռու։ Դա Նիկոլի Գիծն է։ Ադրբեջանի տարածքն է, Թուրքիայի հետ քիրվայություն, Ադրբեջանի ջանջիգար, բոլորին պատում, բոլորի հետույքները պատում ենք, այդ դառնում է Նիկոլի Գիծ քաղաքական։ Ընթացքում ուրեմն գրզոնները, այն Արսենյանները եւ դրանց նման ուրեմն տրզած ժողովրդի արյունը խմած ուրեմն այդ իրանց ժողովրդի հաշվին հարստացած տարբեր տեսակի ուրեմն օլիգարխիկներ, հա, նրանք շարունակում են առևտուրը, ավելի շատ են ծախում Ադրբեջանից, բան են առնում, սրանից առնում են, նրանց ծախում են, սրանց ծախում են, նրանց առնում են, այդպիսիները լերեմ ասում, այդպիսի բիզնես տանողները, ովքեր մոռանում են, որ կա հայրենիք, բան, իրանք ի՞նչ հայրենիք, հա, իրանք ասում են, ինչքան շատ ծախենք, ինչքան շատ առնենք, կապ չունի, դրա հերները անցած, թե այստեղ 10 տարի հետո ադրբեջանցիները կլինեն մեծամասնություն, 10 տարի հետո այստեղ ադրբեջանական կամ թուրքական բիզնեսը կդառնա, ասենք, գերիշխող։ Իդեպ Ադրբեջանը մեզնից կարծես թե մի քայլ առաջ անցավ, հա, հուշագիր ստորագրելով Ռուսաստանի հետ դաշնային գործակցության, այսպես ասած, հուշագիր է սա կոչվում, ինչը բավական դիսկոմֆորտ առաջացրեց նաև հայկական հանրության շրջանում։ Ինչ կասեք այս մասին, հա։ Դիսկոմֆորտ առաջացրեց, մենք մեռանք ասելով, այն գերներ կողնորոշվեք, ձեր ուզածը ի՞նչ է։ Եթե դուք ուզում եք Ռուսաստանի հետ սերտացնել հարաբերությունները, դրա համար գործողություններ է պետք անել։ Մենք ասում ենք, պետք է գնալ միութենական պետություն։ Մենք ասում ենք, հա, ասում ենք, բա վայ, բա մեր բանը, անկախությունը։ Ասում ենք, այդ ո՞րն է, ի՞նչ անկախություն, ինչ բան, անկախությունն այն է, որ հող Ադրբեջանին հիմա էլ մնացած Հայաստանը տալիս եք թուրքերին, դա է ձեր անկախություն կոչեցելը։ Մենք ասում ենք իրական անկախություն, իրական անկախություն, հայ ժողովրդի սուվերենություն, հայ ժողովրդի իրական կարգավորում իր պետության հանդեպ, ոչ թե թուրքերի, անգլացիների, ամերիկացի, հայ ժողովրդի, ոնց որ եղել է, այո, սովետական սոցիալիստական հանրապետություն Հայաստանի ժամանակ, երբ որ հայը Հայաստանում էր, երբ որ հայը չէր փախնում, հիմա բոլորը փախնում են Հայաստանից, 10 տարի հետո այստեղ մարդ չի մնալու։ Հիմա ասում ենք, ի՞նչ եք ուզում։ Ուզում եք, որպեսզի թուրքը գա։ Ի՞նչ եք ուզում Արցախի հարցում։ Ի՞նչ եք ուզում Հայաստանի ապագայի հարցում, հա։ Բոլորը ասում են, դե էլ սպասի մի հատ տենանք, մտածենք, բայց չէ որ բան, սենց էլ մի րոպե, բան, այ մեկը այդ, մեկը վատն է, մեկը լավն է, այս սրաթորը ուզում եմ ինձ տամ։ Տեղական ընտրությունների ժամանակ իրար միս են կրծում, այնպես այդպիսի տպավորություն է, որ Հայաստանը այնքան ապահոված պետություն է, մեր անվտանգությունը ապահոված է, չգիտեմ, բոլոր հարցերը լուծած են, տնտեսության հարցերը լուծած են, դեմոգրաֆիական հարցերը լուծած են, հիմա մնացել է այդ, ասենք, մի գյուղի գյուղապետ ով ալինելու։ Իրար կոտորում են, կոտորում են, իրար դարել են, բան, հայ ու թուրքի պատմությունը դառնում, մի հատ գյուղի անկապ, մի հատ գյուղապետի պաշտոն, անկապ։ Հիմա դրա համար կարան իրար միս կրծեն, որովհետև այսօր մտածելակերպը հետևյալն է. Մի հատ աթոռ գրկեմ պետական,
Այդ աթոռից կամեմ ինչ հնարավոր է պետության հաշվին, բյուջե, չգիտեմ, իմ դիրքը եւ ոչ մեկ չի ասում, որ ես պետք է գնամ այնտեղ ծառայեմ։ Ծառայեմ իմ երկրին, ծառայեմ պետության, ծառայեմ ժողովրդին։ Ծառայելու մասին մեր մոտ այլևս ոչ ոք չի մտածում։ Դա հանրային արդեն դարձել է հանրային մտածելակերպ։ Ինչքան կարամ այս Հայաստանից կամեմ, ճզմեմ, բանեմ, մի քիչ ջեբերս լցնեմ, թռնեմ Ամերիկա։ Բայց այս ռուս-ադրբեջանական մերձեցումը ինչպես կանդրադառնա մեզ վրա եւ արդյոք այն իրականում մերձեցում էր, որովհետեւ այս լարված պահին հենց ո՞րն էր, հա, Ռուսաստանի շահագրգռվածությունը եւ ո՞րն էր Ալիևի շահագրգռվածությունը։ Նայեք, Թուրքիան, Թուրքիայի քաղաքականությունը եւ Ադրբեջանի, որ նույնն է։ Միշտ եղել է ճիշտ պահին ճիշտ տեղում հայտնվելու քաղաքականություն։ Այդպես նրանք արեցին 1918 թվականին, այդպես նրանք արեցին 1920 թվականին, հա, երբ որ մի օրվա մեջ մուսաֆատականները, որոնք հակառուս էին, հակաբոլշևիկ էին, չգիտեմ ինչ, մի օրվա մեջ գնացին տուն շորերը հական, բոլշևիկների շորերը հական, եկան ասին հիմա մենք բոլշևիկ ենք։ Երբ հայերը նույն ժամանակահատվածում կռվում էին ռուսների դեմ, գնում էին անգլիացիներին էին կանչում, գնում էին ֆրանսիացիներին էին կանչում, նրանք էլ ասում էին, այմար դեզ հավեսը չունենք էլի բանա, այսինքն յան տվեք, հա, բան էին անում, ինչ գոռում էին անկախություն, Հայաստանի բան, այնպես բաներ, հա, այդ ընթացքում թուրքերը, ադրբեջանցիները մի օրվա մեջ շորերը փոխեցին, գնացին, ասեցին, մենք լրիվ բոլշևիկ, բան, սոցիալիզմ, չգիտեմ ինչ եւ այլն, հա, բայց մեզ էս կտոր հողը տվեք, էս կտոր հողը տվեք, էս կտոր հողը տվեք, հա, մինչեւ սրանք այդտեղ բան էին անում, բան, ուրա, կեցը անկախություն, կեցը, բան, անտանտան, անգլիան, եվրոպական ազգ ենք մենք, ես կո մենք, այդ ընթացքում սարի ղամիշը տվին, հետո կարսը տվին, հետո իգդիրը տվին, հետո Ղարաբաղը տվին, հետո Նախճևանը տվին, հա, վերջում գնացին Ալեքսանդրոպոլի պայմանագիր ստորագրեցին, որ մնացածը, այն 10,000 էր մնում, ինչ էր մնում, այդ 10,000-ն է տալիս ենք թուրքերին, դրանով ավարտվեց, չէ՞։ Ադրբեջանցիները, որ ընդամենը 18 թվականին հազարավոր ռուսական զինվորներ մորթեցին, երբ որ նրանք ֆրոնտից գնում էին տուն, ճանապարհին ադրբեջանցիները մորթեցին հազարավոր ռուս զինվորներ, հարձակվեցին գնացքի վրա եւ նրանք կարողաց դարձան ռուսների բարեկամը, հայերը դարձան ուրեմն ռուսների թշնամի։ Փաստորեն հիմա Ալիևը երկու պարանի վրա է խաղում, մի կողմից սատարում են ուկրաինացիներին, խոսում են իրենց տարածքային ամբողջականության մասին, բայց մյուս կողմից էլ Վլադիմիր Պուտինին, այսպես ասած, հնազանդության խոստովանություններն անում։ Ալիևը չի սատարել ուկրաինացիներին, այնպես որևէ հայտարարություն չկա։ Ադրբեջանում կան ուժեր, ովքեր հայ դրոշն են պարզում ուկրաինական, բա ռուսներն են հասկանում, չէ՞, որ ինչքան էլ ասացված կա ռուսական, ինչքան գայերին չես կերակրում, միևնույն է նա անտառին են արյում, իրենք լավ հասկանում են, որ Ադրբեջանը ինչքան էլ դու իրան չկերակրես, պահես, ստիպես, բան, միևնույն է, թույլ պահին քո նա մեջքից կհարվածիկը վազի դեպի Թուրքիա։ Բայց համենայն դեպս եւ Ալիևը շատ ճարպիկ ձևով հայտնվեց ճիշտ պահին ճիշտ տեղում, հա, եւ ասեց, գիտեք ինչ, մենք ձեզ հետ ենք։ Հա, եւ ուրեմն Ռուսաստանն էլ դե բացատրեց Թուրքիային, որ գիտես ինչ, երկխորհրդային տարածք, ես ասել եմ, ՆԱՏՕ-ն չպետք է մտնի երկխորհրդային տարածք։ Հա, չպետք է կանգնես գազ իմ սահմանի վրա, հա, Լեզգստանում բան սարքես, պրովոկացիաներ սարքես։ Դրա համար ուրեմն ինչ եղավ, դրա համար մի կողմից Ռուսաստանը իր դիրքերը դրեց, Շուշիի դեկլարացիայից մի շաբաթ հետո Ռուսաստանը ստիպեց Ադրբեջանին, որ ինքը ընդունի լրիվ հակառակ մի հատ դեկլարացիա։ Լրիվ հակառակ։ Եվ Ադրբեջանը այնքան խելոք կվարվի, որ ճիշտ պահին կօգտագործի Շուշիի դեկլարացիայի առավելությունները, այն մի ճիշտ պահին կօգտագործի բանի, ռուս-ադրբեջանական այդ դաշնակցային դեկլարացիայի։ Հիմա պետք է ռուս-ադրբեջանական դեկլարացիան օգտագործի, որտեղ Ռուսաստանը ցույց տվեց, որ այսօր հավես չունել նենիմ անելու, հա, տեսնի թե ամերիկացիները ու թուրքերը որտեղ են իրենց գործակալներին խցկելու իշխանության մեջ, հա, հիմա իրանք այդպես են անում, վաղը ուրիշ վիճակ կլինի, ուրիշ ձևով կվարվի, բայց վարվում է իր ազգային շահերից ելնելով, ամենակարևորը մեզ մոտ վարվում են ուրիշի ազգային շահերը, ով վճարում է նրա բանին էլ վարվում են, նրա քիմքին համապատասխան ձևով վարվում է։ Մեր ամբողջ խնդիրը այդ մեր պետական
ու քաղաքական դասի զգալի մասի ծախվածության եւ ագահության մեջ է։ Ադրբեջանի քիմքին հարմարեցվեց Ռուսաստանի ԱԳՆ-ի հայտարարությունը կապված Թուրքմենչայի պայմանագրի ամյակի հետ, հա, իրենք հայտարարությամբ էին հանդես եկել եւ նշել, որ Արևելյան Հայաստանի մասը Երևանի եւ Նախիջևանի խանությունները, ինչը հաստոյն այդ կետը հանվեց Ադրբեջանում բարձրացված հիստերիայի հետևանքով։ Ինչպես սա կբացատրեք, պարոն Ոխանյան։ Ես գիտեք ինչ կբացատրեմ այնպես, եթե կա մի կողմից պետական, ասենք Ադրբեջանի կողմից պետական ճնշում, որ այսպես գրեք, այսպես մի գրեք, որովհետև վերջը Թուրքմենչայի պայմանագիրը, այդտեղ Արևելյան Հայաստան բառ չկա։ Չկա։ Կա գրած է Երևանի խանություն, գրած է Նախիջևանի խանություն, գրված է Ղարաբաղի խանություն, գրված է Ադրբեջանի մարս, որը ենթադրում է Արաքսից ավելի հարավ այդ պարսկական Ադրբեջանը, հա, բայց չկա Արևելյան Հայաստան։ Հիմա ժամանակին, երբ որ այն կային են կոմունիստները, որոնց ինչ-որ անենանում, վայ, այս ինչ էր, սովետական Հայաստան, բան, ժամանակին, դրանից հետո կային, այսպես ասած, ազգային մտածողությամբ ռեժիմները Հայաստանում, հա, նախագահները, բան, հնարավոր եղավ այդ տերմինը անդադ մտցնել Արևելյան Հայաստան, որ դա Արևելյան Հայաստանի եւ այլն հիմքը, մասը եւ այլ, եւ ինքը իներցիայով գնում էր։ Այսօր դրան դեր կայրող չկա, Հայաստանը հայտնվել է օկուպացիայի տակ, օկուպացիայի, Անգլո-Ամերիկա, թուրքա-ադրբեջանական օկուպացիայի տակ, այսօրվա իշխանությունները որևէ առնչություն չունեն հայ ժողովրդի զերի նպատակների հետ։ Բնականաբար այստեղից ոչ մեկ դրանով չի զբաղվում, այնտեղից էլ ասում են, այն Գերջան, բայց ինչ ես գրել։ Բա մենք ու այդ եկանք, ասինք, որ դաշնակից են, քո համար ես դժվար պահին, հենա տես հայերը բանով ցույց են անում քո դեմ ուկրաինական պապաներով, բայց ինչ ես գրել, հիմք չկա դրան, այսինքն պայմանագրում տերմին չկա եւ այլ։ Հիմա տեսեք, պայմանագիր եղավ 194 տարին լրացավ Հայաստանում, բացի մեր շարժումից, ով դրան անդրադարձավ? Ոչ մեկ։ Ինչու? Որովհետև ամեն մեկը մտածում է իր մասին, իր այսօրվա փողի մասին, իր այսօրվա, չգիտեմ, դիրքի մասին, եւ ազգային առումով մենք չունենք հասկացողություն, որ փետրվարի 22-ը, հա, դա այն օրն է, երբ որ հիմք դրվեց այսօրվա Հայաստանին, Թուրքմենչայի պայմանագիր 1828 թվական։ Եթե չլիներ դա, եթե Հայաստանը բաժանված լիներ այդ խանությունների եւ մնար Պարսկաստան, այ 1828 թվականին ոնց կար, տենց էլ մնար։ Ինչ եք կարծում, այսօր ինչ է լինելու։ Լինելու էր Հայաստանի Հանրապետություն, իհարկե ոչ։ Հայությունը ինչ որտեղ այդպես կոմպակտ կհավաքվեր, կապրեր, իհարկե ոչ։ Եթե չբերվեր այն 150,000 հայությունը, որը ժամանակին տարվել էր Պարսկաստան, քշվել էր Պարսկաստան, եթե ռուսների կողմից հետ չբերվեր, պայմաններ չստեղծվեին, մենք այստեղ կունենայինք այսօր Հայաստանի Հանրապետություն, որի բնակչության 98%-ը հայեր է, իհարկե ոչ։ Ինչ կլիներ, ինձ թվում է ակնհայտ է։ Հիմա հարց է ծագում, բայց ինչու ոչ մեկ չհիշեց։ Ինչու ոչ մեկ չհիշեց, չասեց, այս առումով մենք կարևորում ենք այս փաստը, որ Ռուսաստանը պատերազմի արդյունքում այս երկու, ուրեմն, խանությունը, որին ժամանակ խանություն էր, գրավեց, այդ խանությունները միացրեց իրար, ստեղծեց հայկական մարս, անունը դրեց հայկական մարս, բնակչությունը բերեց, լցրեց այստեղ հայկական, որտեղ հայկական բնակչությունը այդ պահին այստեղ այնպես հոծ հացվածներ չէին, ոնց որ հիմա, հա, ու պահեց, փայփայեց, ի վերջո դարավ Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետություն, հետո դարավ, ուրեմն, Հայաստանի այսօրվա երրորդ հանրապետությունը։ Այսինքն մեր պատմության, մեր ազգի, մեր ճակատագրի մեջ մի հատ հիմնակար է, հիմնակար, որի վրա մենք կառուցեցինք այս 200 տարվա ընթացքում մեր պետականությունը։
Հիմա դրա մասին ոչ մեկ չի խոսում, ոչ մեկ հայտարություն չի անում, ոչ մեկ չի ասում, մենք գնահատում ենք Ռուսաստանի դերը, եւ մենք շնորհակալ ենք Ռուսաստանից, որ 200 տարի առաջ կատարեց այսպիսի գործողություններ եւ ռուսական բանակը ապահովեց Հայաստանի, քրիստոնեական Հայաստանի շարունակականության հնարավորություն։ Դիտեք, Վլադիմիր Պուտինն էլ պատմական էքսկուրս կատարեց, հա, իր հայտարարության ժամանակ, նշելով, որ Ուկրաինան արհեստացին պետություն էր, Լենինի անվան, այսպես ասած, կոնե այս ժամանակ էլ ոչ մեկ չասեց, որ Ադրբեջանն էր ստեյության արհեստացին պետություն եւ գոյություն չուներ։ Չհամաձայնում եմ ձեզ հետ, հենց երեկ հրապարակվեց իմ հոդվածը, որը կոչվում է Լենինի, Աթաթուրքի եւ Անգլիայի անվան Ադրբեջան։ Որովհետեւ Լենինը Թուրքիան եւ Անգլիան ստեղծեցին ռուսական կայսրության պատկանող շատ հարուստ, ուրեմն նավթով եւ գազով հարուստ տարածքներում թուրքական երկրորդ պետություն։ Պարզ է, որ դա հակառուսական ծրագիր էր։ Պարզ է, որ այդ ծրագիրը նպատակ ուներ գրավել այդ տարածքները, այդ տարածքները, որոնք ունեն մեծ հարստություններ, որտեղ այն ժամանակ Ռուսաստանի կայսրության համար մեկ նավթային, ուրեմն, հորերն էին դրանք, հա։ Եվ ուրեմն այդ տարածքում ձևավորել թուրքական պետություն։ Չեղած տեղը։ Այո, այս առումով իհարկե Ռուսաստանը իրավունք ունի նաև նույն ձևով անվանել, մենք էլ իրավունք ունենք նույն ձևով անվանել այդ արեստացին պետությունը Լենինի անվան, բայց պետք է գումարենք պլյուս թուրքեր, պլյուս անգլիացիներ։ Այդ կերպ պետք է նաև երևի թե արտաքին գործերի նախարարությունը արձագանքեր, բայց իրենք ավելի ուրիշ ուղղությամբ են, հա, գնացել եւ առաջինը ստացեցին ասել հակառակ, իրենք գնում են հակառակ ուղությամբ, հասկանու՞մ եք, ինչ որ մենք հիմա ասում ենք, այսօրվա իբր Հայաստանի, իբր անկախ, իբր կառավարությունը գնում է լրիվ այլ ճանապարհով, նա գնում է Հայաստանի շահերին հակադիր հակառակ ճանապարհով։ Եվ Լուգանսկի ու Դոնեցկի անկախությունների ճանաչման վերաբերյալ ակնհայտ ասաց, որ մենք այդ հարցը մեր օրակարգում չկա, փաստորեն Հայաստանը ընդհանրապես փորձում է նեյտրալիտետ պահպանել այս օրերին։ Ի վերջո, այս ամենը ինչպես է ազդելու մեր վրա, եւ մենք պիտի ակտիվություն դրսեւորենք, թե այսպես լուրջ դիտորդի դերում մնանք, որ այսպես ասած արևմտյան սանկցիաները մեզ չհասնեն, ինչպես պիտի մենք տեղավորվենք, հա, այս պատերազմական իրավիճակը պարողեն։ Ու նախ նայեք, երբ որ Թուրքիան, Ադրբեջանը եւ իսլամական ինտերնացիոնալը հարձակվեց Հայաստանի վրա, Ուկրաինան այն քիչ պետություններից էր, հա, մենք Պակիստաններ, Ուկրաինաներ, չեմ հիշում ուրիշ, հա, որ ասենք այդպես բացահայտ ասում են, այո, պետք է այդ Ղարաբաղը ջարդել, կոտորել, սեպարատիստներին ոչնչացնել, կեցե Ադրբեջանը, մենք Ադրբեջանի հետ ենք, պլակատներ են կախել, միջի հիմա Կիևի կենտրոնը ամբողջ այդ պլակատներն են, Ղարաբաղ ցե Ադրբեջան, հա, հիմա այնց հիմա կախած են այդ պլակատները, հա, այսինքն այն ժամանակ Ուկրաինան ոչ էլ մտածեց, որ գիտեք ինչ, դեմ նեյտրալիտետ պահենք, էս անենք։ Այս դուք էս ինչ եք նեյտրալիտետ պահում։ Մեկը հարց տա էլ։ Որովհետև նույն շնիկներն եք, նույն տիրոջ, որ Ուկրաինայի տերն է։ Ոչ, Արցախի անկախությունը չեն ճանաչել, մենք էլ շտապենք հանկարծ Լուգանսկն ու Դոնեցկը ճանաչենք։ Ո՞վ պետք է ճանաչի։ Նորից եմ հարց տալիս, ո՞վ պետք է սկզբից ճանաչի։ Ո՞վ։ Ուրիշ ազգեր պետք է գան, ասեն, վայ, լավ, ինչքան ենք կարանք, ասենք, եկեք մեր փոխարեն կռվեք, եկեք մեր փոխարեն մեր սահմանները պահեք, եկեք մեր փոխարեն խաղապահներ մցրեք, բանը, Արցախը պահեք, Սյունիքը պահեք, բազան ստեղծեք, իսկ մենք ձեզ հայո ենք, մենք ձեզնից մունատ գանք, մենք ձեզնից պահանջ ենք, մենք ասենք, որ ամեն ամեն անկախն ենք, ու բաբշե դուք ով եք, ո՞ր։ Չի լինում դից։ Այ ուկրաինացիների մոտավորապես այդպես էլ դաստիարակում էին։ Հիմա տեսակ ինչ է։ Զենք էին տալիս, ասում են գնա կռվի, հլը դրուսի հետ գնա կռվի։ Քեզ զենք կտամ, ես կտամ, ես կտամ, տեսակ ինչ է։ Միա սենց ու պրծավ։ Որովհետև ամեն նախ ամեն
ազգ պետք է հաշվարկի իր ապագան։ Ամեն ազգ պետք է հաշվարկի իր հնարավորությունները, իր կարողությունները, ում հետ ինչպես կարող է պայքարել կամ հակառակ ընկերություն անել։ Եվ գիտեք ինչ, երախտագիտության զգացողություն, էլ վերադառնանք Թուրքմենչային։ Երախտագիտության զգացողություն շատ կարևոր է, որպեսզի դու կարողանաս լուրջ եւ վստահելի դիվանագիտական հարաբերություններ ձևավորես։ Երբ որ դու չունես նման զգացողություն, երբ որ չես գնահատում, որ քեզ եկան օգնեցին։ Հա։ Չես գնահատում, որ քեզ եկան Արցախում փրկեցին։ Չես գնահատում, որ քո սահմանը ձրի-ձրի քեզ համար պահում են։ Չես գնահատում, չէ՞ դա։ Ռուսական բյուջեի հաշվին է, չես զորքը կանգնած։ Արցախում սահմանին ու հաշվին է կանգնած։ Դու հիմա դա չես գնահատում, հետո ասում ես, գիտես ինչ կա, այ։ Տեսար։ Հա։ Հիմա դրա համար ինչա պետք անել։ Միակ լուծումը այսօր Հայաստանի համար, ինչ վերաբերում է Լուգանսկին եւ ընդհանրապես ինչ վերաբերում է ուրեմն ազգերի ինքնորոշման իրավունքին, ինչ վերաբերում է ցեղասպանության եզրին կանգնած ազգերին, դա Հայաստանը պետք է առաջինն այնտեղ ձայն բարձրացնի։ Բա 8 տարի է Լուգանսկի ժողովրդին դրել են այդ ցեղասպանության սահմանին, ասում են հեսա կմտնենք կկոտորենք։ Դա պետական Ուկրաինայի հայտարարություններն են, չէ՞։ Մտնելու ենք ուժով, վերցնենք, կոտորենք, ասեն։ Ղրիմի ժողովրդին։ Ինչ են, ջուրը անջատել են։ Ջուրը 85% ворокման ջուրը, հա, որը գալիս էր Ուկրաինայից, սովետական միության, սովետական պետական բյուջեի կողմից, ուրեմն կառուցած ջրանցքով անջատել էին։ Ասում են, լավ եմ անում, անջատում եմ։ Ադրբեջանի դիրքորոշումը ու Թուրքիայի դիրքորոշումը, լավ եմ անում, անջատում, կարամ անջատեմ, անջատում եմ։ Դե որ կարաս, կարաս, դե լավ, եկավ պահը, հա, ընդամենը 2 ժամվա մեջ քո այդ կարալը դարավ, որ չես կարա, չէ՞։ Այսինքն այդտեղ էլ սարքել են իրենցից խամաճիկները դ ուկրաինացիներից։ Կարամ անջատում, կարամ, ով կա, ով կա, կարաս անջատես, դե իմ անջատի։ Եկավ ռուսական զինվորը, մի քանի հոգի եկան կանգնին, հա, բոլորը միանգամից փախակ, ոնց որ ժամանակին Ղրիմից առանց մի կրակոցի ամբողջ ուկրաինական բանակը, որ դա 50,000 բանակ էր, փախավ, չէ՞, առանց մի կրակոցի։ Այսինքն, բա որ պետք է փախնես, բա ինչ ես անընդհատ բզբզում, բա ինչ ես անընդհատ հաչում, բա ինչ ես անընդհատ վատություն անում, ինչ ես այդ մարդկանց վրա կրակում, ինչ ես այդ երեխաների դպրոցները գնդակոծում, ինչ ես այդ մանկապարտեզները ուրեմն գնդակոծում, հա, այդ դեպքում ինչի էի գնում դրա, որ ինչ լիներ, որ ես լիներ, դե ստացար։ Դրա համար ուրեմն մեր վերաբերյալ, մենք պետք է ազգովի հայտնենք մեր դիրքորոշումը, ինչ ենք մենք ուզում։ Ես գտնում եմ, որ մեկ միակ շանսը, որը կամաց այ Ադրբեջանն առաջ անցնում է, մեկն առաջ անցնում, հա, մեր միակ շանսը Ռուսաստանի հետ միութենական պետություն ձևավորելն է, ու դրա մասին հստակ ասելն է։ Այս իշխանությունների օրակարգում ոչ մի բան չկա, այս իշխանությունների օրակարգում կա մի բան. Հայաստանը հանձնել, Հայաստանի մի մասը, որտեղ Արցախը արդեն իրենք համարում են պրծած, հետո էլ կհանձնեն Ադրբեջանին, կստորագրեն այդ ամեն ինչը, Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, բան եւ այլն։ Այս մի մասն էլ Սյունիքը, չգիտեմ, Սյունիքը դժվար կարանամ, եթե սրանք մնան, Սյունիքն էլ չեմ պահելու, այս մի մասն էլ հանձնել են Թուրքիային, հա։ Հիմա իրանց օրակարգում դա է օրակարգը, նա այն տղան, բանի, Կարա Պետրոբենյանի տղան գնացել նորից հանդիպեց, այ տղա, դու ինչ ես հասկանում քաղաքականությունից, կամ դու ինչ գործ ունես այդ ամենի հետ, թուրքերը քեզ այսպես հարսի փշուրի նման այսպես քաղացնեն, կգցեն, հա։ Հիմա սա է օրակարգ քեզ իշխանությունը, դրա համար այս իշխանությունների հետ ոչ մի ապագա Հայաստանը նույնիսկ մոտակա ապագա չունի։ Ասում են 10 տարվա մեջ այստեղ մարդ չի մնալու, չի մնալու, սրանք հետ տանելու են, դարձնեն, հետո գալու են թուրքեր, հետո գալու են ադրբեջանցիներ, հետո կամաց-կամաց մի 50 տարի հետո դառնալու են մեծամասնություն։ Ու պրծավ Էրմենիստան։ Դրա համար եթե կան մարդիկ, ովքեր մտածում են իրենց երկրի մասին,
ոչ թե մտածում են, որ երկիր փախնեն իրենց հայրենիքից։ Եթե կան այդ մարդիկ, թող միանան մեզ, մեր շարժմանը, մենք ասում ենք ճանապարհ, ասում ենք ոնց է պետք անել։ Մնացածը ամեն ինչը, ուրեմն, սուտ է, պարզապես խաբերություն, կամ անձնական շահերից բխող խաբերություն, կամ պատվերով խաբերություն։ Կամ ուրեմն հեռատեսություն չկա։ Եթե չկա հեռատեսություն, ուրեմն այն ազգերը, ովքեր չունեն հեռատեսություն, ի վերջո դուրս են գալիս պատմական արենայից եւ հետո իրանց մասին գրում են պատմական ինչ-որ գրքեր, ուսումնասիրում են, թե ինչպես եղավ, ոնց եղավ եւ այլն։ Ունեն, մենք գիտենք, չէ, հազարավոր ազգեր կային, նրանցից հարյուրավորները ունեին պետություններ, նրանցից տասնյակներ ունեին հզորագույն պետություններ, աշխարհին տիրած պետություններ, բայց հետո չկան։ Կամ կան ինչ-որ միտեղ մի հատ գյուղ, ստեղ մի հատ գյուղ ընդեղ, հա։ Դրա համար, որպեսզի մենք չհայտնվենք այդ վիճակում, շտապ մենք պետք է դադարեցնենք նախ այդ փակենք բերանները այդ անգլիական, թուրքական շպիոնների եւ պարզ հստակ ասենք, այո, մենք Ռուսաստանի հետ գնում ենք միութենական պետությանը, որտեղ կլինի եւ Արցախը, եւ Լուգանսկը, եւ Դոնեցկը եւ այլն։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։